Ապրիլը պատերազմին գումար տակ ստեղծեցին տաքսիստները։ Եվ էլի ենք պատրաստվում։ Գումար տակ Ջերմուկի համոյի հետ։ Բա դրա մասի խիչ եք խոսում, որ տաքսիստները գումար տակ ստեղծեցին, որ այդքան կռվեն։ Ստեղ էլ փողենք, հավքում ընտանիքները պահենք։ Թե մարդ չեն տաքսիստները։ Դուք եք, սա էլ տաքսիստ եք էլի։ Մնացեք այդ սուտհասաներին, բերեք հարկային դաշտ։ Հիմա զանգեք, բոլոր օնլայնները ասում են մենք տաքսի ենք։ Հալո։ Չեն ասում, բարև ձեզ, Պասրեդնիկը լսում է ձեզ։ Դες բան եք լսել։ Գետինը չեք մտում արա, հարկ եք ուզում, գնացեք ընկեր։ Հենց հիմա այս 5 տարի իշքան է օնլայն տաքսին։ Մի 40-50 միլիարդ դրամ դրեք վները։ 60,000 մարդ եկել լոպաս խոսում էր Յանդեքսը։ Ասում էր իմ մոտ այդքան մարդ կա։ 60,000 Դե բազմապատկ 12000 դրամ է։ 700 միլիոն դրամ պիտի ամեն օր գան, չոքեն, տան իմ պետությանը գնան, բայց չեն տալի։ Պետական ռեգիստրում գրանցված չեն։ Պատկերացնու՞մ եք։ Փողեն ասում են, մնա հայ են գտել Ռուսաստան։ Յանդեքսի տնօրենը հայ է։ Արա, թուրքեր են, եվրեյներն են։ Հենց մի ասում եմ, իրանց հենց մեջից են լսել եմ, ԱԱԾ-ին էլ ասել եմ, գնացեք տեսեք ովքեր են, արա։ Ես սաղ մեզ լսում են, Յանդեքսով երևի մտել են, սա Հայաստանի քաղաքացիներին լսում են, ձայնագրում են, տանում տալիս են Թուրքիա։ Մերոնք են քնած են։ Այո, ես շողարնեի սարքել եմ սա։ Ուստի տաքսիստներին են հիշել։ Մարշրուտի տաքսիան նստում են 4 հոկով 300 դրամ տալիս են։